ստեղծագործական վերելքների և շարունակական հաջողությունների համար։ Շնորհավորում եմ բոլորիս այս կարևոր ու խորհրդանշական օրվա առիթով, համոզված, որ աշնակի Սասուն պարային համույթը կշարունակի հաղթական ուղին, դեռ երկար տարիներ լուսավորելով մեր մշակութային կյանքը։ Շնորհավոր ծնունդդ, Սասուն պարային համույթ, աշնակի բարի խումբ, շնորհավոր։ Դեդեսներին մյոր Սասուն, սաստած սարեր մեջ ամբերուն, սաստած զորեր մեջ վիերուն, ամեն սարի միվան կուբերտ, ամեն զորում ջաղացի հերտ, գնարում գալ, բարին լինել չարը չգալ, ու եվ տեսան էլ վարոդի հոտ չի գալիս, ու եվ տեսան էլ չարորդ պատմությունից դեր հանելու։ Այսօր այս տոնական օրը իր պարտքը համարեց ներկայացնել Սասուն համույթի տարեգրությունը։ Աշնակ բնակավայրի գրադարանավարուհի Իզմիր Մանուկյան։ Ասար 926 թվականի Սասնով գավառի մկտեն գյուղից աշնակ դարձած մկտենցի Գրիգոր Մարգարյանը իր շուրջ նամախմբեց իր հասարակիցներին և Գրիգոր Մարգարյանը, Աբուջոստի Վարդան Ասոյանը, Նադովցի Սարգիս Մանուկյանը, Վստենցի Պետով պարում են իր Սասնապարենը։ Խումբը կամաց մեծանում է, անգամ խմբին է միանում հարևան Սասնաշեն գյուղի, Հերապետ Կիրակոսյանը, Արշակ Հարությունյանը, Հովանես Մերկոնյանը, Հարապետ Վարդանյանը և Զոնական Գասպարյանը։ Երկրի պապերը երկրի առաջին գրատական կվողը եղել է ռուս անվանի գրող Մաքսիմ Գորկին։ Իսկ 1941 թվականին, երբ սկսվեց մեծ հայրենականը, բոլորի հետ նաև ռազմաճակատ մեկնեց աշնակցին։ Նրանց մեջ կային նաև պարողներ։ Նրանք, ովքեր չվերադարձան, այս անգամ խմբի շարքերը համալրեցին երկրի պապերի զավակները։ 1947 թվին խմբին միացան նաև կանայք։ 1940 շրջանի խումբը շրջանցների հետ շրջեց համարյա Հայաստանի բոլոր շրջանները և 1954 թվականին հոկտեմբերին ոտք դրեց այն ժամանակվա լեզվով ասած Թարինի շրջանի աշնակ